Ինձ հետաքրքիր է, այ տեսնում եմ, վերևի հատվածները բավական բարձրության վրա են։ Ինչպես են կարողանում դին բարձրացնել վերև։ Ինչպես քարանձավային գերեզմանատների դեպքում, այնպես էլ սրանց պարագայում օգտագործում են աստիճաններ։ Այո, անփորձ մարդու համար շատ բարդ կլինի մագլցել այդ քարերի վրայով, դեռ մի բան էլ դի բարձրացնել, բայց դե տեղացիները այս ամենին սովոր են ու նրանց համար շատ սովորական աշխատանք է սա։ Թաղման արարողության ժամանակ 24 ցուլ են մորթում, սպանում։ Կասեք ինձ, խնդրում եմ, ինչու 24, այդ թիվը ինչ որ նշանակություն ունի։ 24 եւ ավելի։ Թե ինչու է հենց այս թիվը այդքան կարեւոր, ես հստակ չեմ կարող ասել։ Գուցե եթե փորփրենք մեր պատմությունը, կգտնենք այդ պատասխանները, քանի որ այո, մեր կրոնում ու հավատալիքում շատ է մոգական խորհրդանիշները, բայց մեր օրերում այս թվին հավատարիմ մնալու միակ նպատակը այն է, որ հենց այդ կերպ է ընտանիքը ապացուցում, որ ազնվական ծագում ունի, բարեկեցիկ կյանքով է ապրում եւ եթե կարողանում է 24 եւ ավել կենդանի